Ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը փետրվարի 4-ին ընդունել է Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Մայքլ Օֆլահերթիի գլխավորած պատվիրակությանը։ Նախարար Սարգսյանը բարձր է գնահատել Եվրոպայի խորհրդի հետ ձևավորված սերտ գործընկերությունը, ընդգծելով մասնավորապես ներքին գործերի նախարարության մանդատի շրջանակում թիրախային ուղղություններով համագործակցությունը։ Քննարկվել են տեղահանված անձանց ինտեգրման հնարավորությունների, փաստաթղթավորման գործընթացի, ինչպես նաև ընտանեկան բռնության կանխարգելման եւ արձագանքման վերաբերյալ հարցեր։ Արփինե Սարգսյանը ներկայացրել է ոլորտային վիճակագրական տվյալներ, նշելով, որ վերջին տարիներին նկատելիորեն աճել է ընտանեկան բռնության զոհերի դիմելիությունը։ Մարդու իրավունքների հանձնակատար Մայքլ Օֆլահերթին կարևորել է ընտանեկան բռնության դեմ պայքարում ներքին գործերի նախարարության որդեգրած ռազմավարական նոր մոտեցումները։ Նա անդրադարձել է նաև վերջին շրջանում տեղահանված անձանց կողմից ՀՀ քաղաքացիություն ստանալու դիմումների աճին։ Այդ առումով ներքին գործերի նախարարը նշել է, որ քաղաքացիության դիմումների աճի միտումը հատկապես ակնհայտ է 2025 թվականի երկրորդ կիսամյակում պայմանավորված կառավարության կողմից իրականացված սոցիալական քաղաքականությամբ եւ տեղահանվածների շրջանում իրենց իրավունքների մասին իրազեկման արշավներով, այդ թվում ԵԽ աջակցությամբ։ Քննարկվել են նաեւ միջգերատեսչական համագործակցության համակարգման մեխանիզմների վերաբերյալ հարցեր։ Զուգահեռներ են անցկացվել Եվրոպական միության ժամանակավոր պաշտպանության դիրեկտիվի հետ, որի համատեքստում ներքին գործերի նախարարն ընդգծել է, որ կառավարության կողմից ժամանակավոր պաշտպանության վերաբերյալ որդեգրված մեխանիզմը լայն եւ ճկուն հնարավորություններ է ընձեռում շահառուներին, ապահովելով երկարաժամկետ ինտեգրման իրական հնարավորություններ։ Քննարկվել են նաև երկկողմ հետաքրքրություն ներկայացնող մի շարք հարցեր։ Ներքին գործերի նախարարի տեղակալ Արմեն Մկրտչյանը փետրվարի 5-ին ընդունել է Ռաուլ Վալենբերգ մարդու իրավունքների եւ մարդասիրական իրավունքի ինստիտուտի հայաստանյան գրասենյակի տնօրեն Լաուրա Միլնին։ Անդրադառնալով համագործակցության պատմությանը, ներքին գործերի նախարարի տեղակալը բարձր է գնահատել համատեղ իրականացված ծրագրերը, մասնավորապես մարդու իրավունքների պաշտպանությանն ուղղված մասնագիտական վերապատրաստումներն ու ձերբակալվածների պահման վայրերում հանրային վերահսկողության մեխանիզմների կատարելագործման նպատակով տրամադրված փորձագիտական աջակցությունը։ Ներկայացնելով ներքին գործերի նախարարության ռազմավարական առաջնահերթությունները, Արմեն Մկրտչյանն ընդգծել է, որ մարդու իրավունքների պատշաճ պաշտպանությունը համընդգրկում բարեփոխումների կարևորագույն բաղադրիչներից է։ Նա նշել է, որ նախարարության կողմից արդեն իսկ մշակվել է ձերբակալված եւ կալանավորված անձանց մասին նոր օրենքի նախագիծը, որի աշխատանքներում կարևոր դեր ունի միջազգային փորձագիտական աջակցությունը։ Նախարարի տեղակալը շեշտել է նաեւ կրթական բաղադրիչի արդիականացման անհրաժեշտությունը, կարևորելով ուսումնական նյութերի ու մեթոդաբանության պարբերաբար թարմացումը։ Լաուրա Միլնը վերահաստատել է ներքին գործերի նախարարության հետ գործընկերային այնպիսի հարաբերություններ ձևավորելու պատրաստակամությունը, որտեղ տեսական քննարկումները վերածվում են գործնական արդյունքի։ Կողմերը պայմանավորվածություն են ձեռք բերել գույքագրել կարիքներն ու առաջնահերթությունները եւ համագործակցությունը հնարավորինս սեղմ ժամկետներում տեղափոխել գործառնական փուլ։ Քրեական ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության ծառայողները դեռևս անցած տարվա նոյեմբերին ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Սևան քաղաքի Գագարին, Ծաղկունք եւ Լճաշեն գյուղերի բնակիչ մի խումբ տղամարդիկ ապօրինի պահում են զենք, զինամթերք եւ թմրամիջոցներ։ Նոյեմբերի 15-ին նախաձեռնվեց քրեական վարույթ։ Օպերատիվ հետախուզական լայնածավալ միջոցառումների եւ քննչական գործողությունների արդյունքում տեղեկությունն ի վերջո հաստատվեց, ճշտվեց կասկածելի անձանց շրջանակը։ Փետրվարի 4-ին դատարանի որոշմամբ քննչական կոմիտեի ծառայողները քրեական ոստիկանների եւ համայնքային ոստիկանության Սևանի բաժնի ծառայողների հետ համատեղ 11 անձանց բնակության վայրերում կատարեցին խուզարկություններ։ Սևանի բնակիչ 34-ամյա տղամարդու տանը հայտնաբերվեց նռնակ եւ փամփուշտներ, Սևանի բնակիչ 29-ամյա տղամարդու տանը թմբուկավոր ատրճանակ, տեղնականաչավուն զանգված եւ կանեփի սերմ, Ծաղկուն գյուղի բնակիչ 52-ամյա տղամարդու տանը կանեփի 22 ցողուն, մոտ 2 կիլոգրամ քաշով, կանեփի սերմ, 620 գրամ կանեփի նմանվող զանգված, նաեւ ավելի քան 11 կիլոգրամ չորացված մանրացված զանգվածներով լցված 32 տարա, իսկ Լճաշենի բնակիչ 49-ամյա տղամարդու տանը հայտնաբերվեց մոտ 288 գրամ մանրացված կանեփանման զանգված։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ծանուցում հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։
Յուրաքանչյուր կանխված պատահար փրկված կյանք է, իսկ յուրաքանչյուր կյանք անգնահատելի արժեք։ Այս գիտակցությամբ եւ հանրային անվտանգության ապահովման հանձնառությամբ ներքին գործերի նախարարության ոստիկանությունը 24/7 ռեժիմով ամենօրյա ծառայություն է իրականացնում, նպատակ ունենալով նվազեցնել եւ բացառել ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով մահվան ելքով դեպքերը։ Ցանկալի արդյունքի հասնելու նպատակով ներքին գործերի նախարարությունը, որպես քաղաքականություն մշակող լիազոր մարմին, շարունակաբար լավարկում է օրենսդրական դաշտը։ Պարբերաբար իրականացվում են ուժեղացված ծառայություններ, թիրախային վարչարարություն եւ իրազեկման բազմաբնույթ արշավներ, նպատակ ունենալով խթանել հանրային վարքագծի այնպիսի փոփոխություն, որտեղ գերակային պատասխանատվությունը, զգոնությունն ու սթափությունը։ Արդյունավետ լուծումները պայմանավորված են թե տեխնիկական, թե մարդկային գործոններով եւ պահանջում են ներառական ու ինստիտուցիոնալ մոտեցումներ, հասարակության ակտիվ մասնակցությամբ։ 2014-ին, երբ հանրապետությունում գրանցված էր 482,876 ավտոմեքենա, ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով զոհվել է 297 մարդ։ Մինչդեռ 2025 թվականին շուրջ 1 միլիոն գրանցված ավտոմեքենայի պայմաններում զոհերի թիվը եղել է 283, որը նախորդ տարվա համեմատ նվազել է 50-ով, իսկ 2024-ին 2023-ի համեմատ նվազել է 45-ով։ Այսպիսով, 2024-2025 թվականների ընթացքում հանրապետության ճանապարհներին խնայվել է 95 կյանք։ Ակնհայտ է, որ ներքին գործերի նախարարության ոստիկանության հենասյունային ուղղություններից բարեկային ծառայության ձևավորմամբ էականորեն մեծացել է ճանապարհային երթևեկության նկատմամբ վերահսկողությունը։ Մահվան ելքով ավտովթարները հիմնականում արագության գերազանցման պատճառով են։ Եթե 2014 թվականին արձանագրվել է սահմանված արագության գերազանցման 28802 դեպք, ապա 2024-ին եղել է 82051, իսկ 2025-ին 108576 դեպք։ Այդ համատեքստում կանխարգելիչ նշանակություն ունեն նաև տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից զրկելու դեպքերը, որոնց թիվը զգալիորեն աճել է։ Եթե 2014 թվականին տրանսպորտային միջոց վարելու իրավունքից զրկվել է 90 անձ, ապա 2024 թվականին վարորդական իրավունքից զրկվել է 5696, իսկ 2025-ին 5435 անձ։ Ճանապարհատրանսպորտային անվտանգությունը պահանջում է համալիր մոտեցում, ներառելով իրավապահ մարմինների վերահսկողության ուժեղացումը, վարորդների եւ հետիոտների իրազեկվածության բարձրացումը, կանխարգելիչ ու կրթական ծրագրերի իրականացումը։ Միայն այս ճանապարհով է հնարավոր նվազեցնել պատահարները, ձևավորել առավել անվտանգ միջավայր եւ պահպանել քաղաքացիների կյանքն ու առողջությունը։ Հայաստանը զբոսաշրջության համար աշխարհի ամենաանվտանգ երկրներից է։ Մեր երկրում զարգանում է զբոսաշրջությունը, այդ թվում արկածային զբոսաշրջությունը։ Տարբեր վայրերում կազմակերպվում են արշավներ, լեռնագնացություն, դահուկավազք, չմշկասահք եւ այլն։ Վերջին շրջանում նկատելի են Սևանա լճի սառած մակերևույթին չմուշկներով սահելու դեպքեր։ Մի քանի կարևոր նախազգուշացում սառած լճի վրա չմշկասահքով զբաղվողների համար։ Նախքան սահելը ստուգեք սառույցի ամրությունը։ Սառույցի հաստությունն ու ամրությունը կարող են փոխվել ժամերի ընթացքում։ Ստուգեք այն տարբեր հատվածներում։ Սպիտակ կամ ձյան ծածկույթով սառույցը վտանգավոր է, իսկ մաքուր թափանցիկ կապույտ սառույցը ամուր։ Սառույցի վրա մենակ գտնվելը ռիսկային է։ Եղեք ընկերների կամ խմբի ուղեկցությամբ։ Սահեք միայն այն տարածքներում, որոնք պահպանվում եւ ստուգվում են փորձառու անձնակազմի կողմից։ Հսկեք երեխաներին եւ ընտանիքի անդամներին։ Համոզվեք, որ նրանք կրում են փրկարար բաճկոն կամ լողացող կոստյում։ Մի սահեք գիշերը կամ թույլ տեսանելիության պայմաններում։ Գիշերը նախազգուշացնող նշաններն ու սառույցի բարակ հատվածները դժվար է նկատել։ Խուսափեք ռիսկային քայլերից, նույնիսկ եթե սառույցը թվում է ամուր։ Պատրաստ եղեք օգնության դիմելու համար։ Ունեցեք հեռախոս, ազդանշանային սարքեր։ Ձեր անվտանգությունը կախված է պատրաստվածությունից, խելամիտ վարքից եւ զգոնությունից։ Վայելեք արկածային զբոսաշրջությունը Հայաստանի Հանրապետությունում։ Օգնության կարիք ունենալու դեպքում զանգեք 112։ Մեկ երկու բարև ձեզ, լսում եմ։ 112 լսում եմ ձեզ։ Քաղաքը նշեք։ Բարի շնորհակալություն, ընդունեցեք։ Ազանգ ունեն քաղաքացուն օգնություն անհրաժեշտ Մաշտոցի պողոտայով։ 112 մեկ զանգ արագ արձագանք։ Կառավարությունն իրազեկում է։ Կասկածելի անձանց եւ կազմակերպությունների միջոցով մի ստացեք եւ մի փոխանցեք դրամական միջոցներ։
Հարգելի քաղաքացիներ, ներքին գործերի նախարարության ոստիկանությունը հորդորում է դրսևորել առավելագույն զգոնություն, երբ անծանոթ անձինք հորդորում կամ խնդրում են իրականացնել դրամական միջոցների ընդունում եւ փոխանցում։ Ձեռնպահ մնացեք կասկածելի գործունեություն իրականացնող հիմնադրամների կամ կառույցների միջոցով դրամական որևէ փոխանցում ընդունելուց կամ կատարելուց։ Այդպիսի փոխանցումների հետևանքով կարող եք ոչ միայն ֆինանսական կորուստներ ունենալ, այլև ձեր կամքից անկախ դառնալ հանցավոր շղթայի մի մասը։ Եղեք զգոն եւ չեք դառնա զեղծարարության զոհ։